Բարև ձեզ բոլորին, բաժանորդներին, հետևողներին, դիտողներին, հարմարավետ տեղավորվում ենք ու վիդեոն սկսում ենք։ Այսօր կբացեմ 5 փաթեթներ, ստացել եմ 5 փաթեթներ, որից այս մեկը գնացել է, հասել է, եկավ մեր փոշտ, հետո փոշտից գնաց հասավ այդ ինչ որ տանուժնի, ինչ որ պետքա բանանային, այդ նորից զննեին, զննել են, հա, ու այն եկել ինձ հասել։ Այս մեկի մեջ ականջակալներ են, այս մեկի մեջ չգիտեմ, մնացածն էլ եկեք բացենք։ Ես չեմ իմանում ինչ կարա լինի, գնալով վիդեոների մոտ արդեն ավելի շատանում է ընթացքը, երևի նկատել եք այդ ուղղը գնալով կշատանա, այդ դրաման եմ ամեն վիդեոյի վերջում ասում, բաժանորդագրվեք էջին, լայքեր դրեք, մեկ տպանություններ, հա, այդ լայքեր դնելու վրով էլ վեշնի երկու հատ լա, երկու կիկան, երկու անգամ վեշնի միշտ բան են անում, ինչ անում է։ Այդ լայքի հակառակն են դնում, էլի դիզլայքն են դնում, ես բազմիցս անգամ իրանց ասել եմ, երևի վիդեոն ամեն հիմա էլ են դնում, է հարցը իրանց վերաբերում, ինչը դուր չի գալի, կարող եք վիդեո ներքևում կա բոլոր ամեն ինչը իմ հետ կապ հաստատելու համար։ Տեսեք, սա թևնոց է, սա պատվիրել եմ, սա չէ, ինչքան գիտեմ, հա դրա համար էլ էլի կասկածել են, իմացել են երևի ինչ-որ ոսկիական բան, սա ինչքան գիտեմ eBay կայքից չի, սա ուրիշ մի կայքից ենք պատվիրել, ես չեմ հիշում, դե ես նես չի մենակ eBay AliExpress-ից, ես հաճախորդ ունեմ, շատ տարբեր կայքերից է պատվիրում, ունենք Սարոշկա եղել, ինչ-որ ուրիշ լրիվ ուրիշ կայքերից են, լրիվ ուրիշ օնլայն խանութներից են, ըտեից է պատվիրած, դե սա հենց իրանն է, որը որ շատ ենք սպասել, թե ես թե ինքը, կհանձնեմ իրան, ու մենք շարունակում ենք վիդեոն, այս մեկի մեջ հավանական այլին էմոջի հզնոցներից է, հա, այս անգամ արդեն աչքերի մեջ ծրտիկներով։ Սա վաճառքի է, ովքեր որ ցանկանա գնել, մեկնաբանություններով չհարցնել գին, այլ վիդեոյի ներքում բոլոր ցուցումները կա, կարող եք իմ հետ կապ հաստատել ու իմանալ։ Սա, հա, սա շատ հետաքրքիր բան է, տեսեք, հեռախոսը դրվում է իր վրա, օրինակ, մյդ կոչ, մի րոպե, օրինակ, սա, իմ Samsung-ի կոճը, այսինքն ինքը դրվում է, այսինքն որ հեռախոսը կարանանք տակը դնենք, ու հեռախոսը ասենք զայրտկենք միացնում, պատից ինքը կախված, ու միայն ժամանակ մեր հեռախոսը ասենք լինում ալիքը ժամանակ, որ տեղ չի լինում դնելու, հա, ու նա, այս էլ մեզի տեղ, դրա համար է, մի խոսքով հեռախոսի հենանը, ովքեր որ ցանկանան սա, ճիշտ ասած սրանից ես մի քանի հատ եմ պատվիրել, հիմա մի հատ առանձին առանձին են երևի ուղարկել վաճառողները, հա, բայց սա նաև վաճառքի համար է, ու որ կա հետաքրքրի անպայման ինձ գրել, սա է, հիմա եկեք բացենք ականջակալները, թխի մոտ են վերջին ինձ շատ հետաքրքիր, թե ինչա մեջում, ականջակալները հիմա ընթացքում երևի վիդեոյի կոլորշը ինձ պահեմ, թե վաճառքի համեմ, այն որ ես ունեմ, երևի նկատած կլինեք, էլ եկի հին իմ վիդեոներից մեկում է կա, հենց գրած է gaming, headphones ու տեսեք սա, ինձ ինքը խաղային էլ է համարվում, բայց շատ լավն է, շատ լավն է, չգիտեմ հարմար կլինի, ականջներին ու դրվի, հա, հարմարը, հարմարը, ուղղակի այն մեկին եմ չգինեմ ինչի սովորել, ինի շուտվանից մենք օգտագործում ենք, այն մեկը հել լույսերով այս էլ երբ էլ լույսերով կլինի, հա, կամ չէ, ուրեմը չէ չէ, սա լույսով չէ, թե լույսով լիներ ինքը պետքա USB ուներ, այն մեկը ունի USB, շատ լավնա, բայց, դե մի խոսքով, ովքեր որ կցանկանան սա գնել ինձանից, սա վաճարքի է, ուրեմն, կապ հաստատեմ իմ հետ վիդեոյի ներքևում գտնվող հղումներից, որովից է մեկով, կամ հեռախոսամարից, որովից է մեկով, Viber, WhatsApp, WeChat, ամեն ինչ կա, մենակ մեկնաբանությունով գներ ինձ մի հարցրեք այդ խեմ, այդպես երկար ասում, որ մեկնաբանությունով գին չհարցնեմ, հիմա եկեք դնենք, ինչի, մեկնայի կակա, հատտաց, հա, ինչ ինչ ես են ուղարկացին, ահա, ու ինչ է տաքրքի ձևորը, ասնենք սա ինչ է, ինչ ասա սա, ինսական ինչ սինո չեմ կարում պատկիրեսնեմ, թե ինչ է, կամ մեր մեկենայի լույսերնա կա, հա, լավ, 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 M-Party,
Այսինքն, բարակ, շատ բարակ, ինքը հեռախոսը։ Ոնց որ օրինակ Անիկա Տեուտ։ Քանի այս վիդեոն դիտում եք, նման բաները ես մի քանի անգամ ասել եմ, հապաթեթավորումը շատ լավ էր արած։ Ես այդ գլուխ Կովալչի մոտ իսկ այն ծափանքները քիչ անում, շուտ վաճառվում է։ Այն Անիկա Տեուտը վաճառվելուց հետո, գիտեք, ինչքան են ինձ գրել։ Հիմա սա նույն ձևի, Ահամարյան, նույն ձևի հեռախոսը, մի բան եմ քիչ էլը ծանր տենում ենք։ Այս ձևով M Party փոքրիկ հեռախոս, իսկ այն չհաստի հեռախոսը։ Զայատկա բնականաբար մեջը չկա, այս պլյոնկիկը ոչ մի բան ես վրայից, այսինքն կհեռացնեմ հիմա, ուղղակի դնենք մի փոքր ուրեմն վերալիցքավորվի ու մենք նորից կշարունակենք մեր վիդեոն։ Միջով մի փոքր վերալիցքավորվի, ասեմ, իր հետ իր email-ները, M-Party, տեսեք, մոդելը, C555B, USB լարը, սովորականի իր գիրքը, ու տեսեք անգամ ինչ հետաքրքիր բան է հետ ինքը գալիս, իր ասեղիկը ու 3 տեսակի 3 չափերի համար 3 քարտի այդ չափերը մանում ցուստամ, տեսեք այս ձևով, այս բոլորը իրար հետ է, բոլորը վաճարքի է M-Party-ն էլ, այսինքն այստեղ ցուցադրվածից M-Party-ն S ու emoji վզնոցը, emoji-ն ովքեր որ բաժանորդ են շուտվանից գիրենի մոտ շուտ է լինում, ովքեր որ բաժանորդ չեն, անգավ մտեք անպայման բաժանորդագրվեք ու հետևեք բոլոր վիդեոներին։ Ես մի քիչ ընդհանրապես ժամանակ ձգեմ, մի քիչ վերալիցքավորվի ու հիմա արդեն ցույց տամ։ Դե մի գիծը մոտավորապես հələ հեոր հերիքա, մի քիչ կարող է լուսը բանանենք։ Կամ մի թեթև վառենք երևի։ Հավ, մի անգամ ինձ բոլորն էլ վառի, տեսեք այս ձևով, շատ գեղեցիկ, տեսեք, իսականից ինձ էլ դուր եկավ, էլեգանտ, տեսեք կողքերից հիմա ցուստամ, այստեղ ներքևում է գտնվում USB-ն, միկրոֆոնը ու քարտի տեղը, ինքը անգույն է մենյուն, այս ձևով, տեսեք, սետինգ տենանք ունի, օրինակ, language ռուսերեն, ռուսերեն ունի, ռուսկի ազիկ, գատովը, մենյու, վիզովիս, ապշենյա, պրովոդնիկ, նաստրոքի, պրովիլ պոզվիցելյա, այսինքն էսի լույսնը, հա, չէ, լույս օրինակ հետաքրքիրը ուժեղացնելու, հա, սա երկու քարտանի է, մոռացա ձեզ ասեմ, մի հատ հիմա մենք կարող ենք բացել նայել, սա ես ընդեղ գրած էլի, որտեղ որ երկու քարտա, ասեք հիմա ես ցույց կտամ, տենում ենք, այսինքն մի հատը մայքրո քարտա, մի հատը մինի քարտա, տեսանք, որ երկու քարտանի հեռախոսա, շատ լավ աշխատումա, ինքը որտեղ կարող ենք տեսնել էկրանի, օրինակ լույս մույս կարանք ուժեղացնենք, թե չէ, Bluetooth-ով էլ է կպնում, vis-a-vis, option-ը, multimedia, պրովոդնիկ, նաստրոկի քիմիջ հիմնական դիլնի երևի, նաստրոկի տելեֆոնը, հա, վիբրակլիկ էլ ունի, այսինքն, հա, տեսեք հիմա վիբրացիա տալի, ձայնը չգիտեմ, լսվում է թե չէ, բայց շատ լավն է, շատ դուր եկավ, նաստրոկի բեզապասնու պատկությունը, չէ, երևի չունի, հա, չունի, բայց նես չինքը չի հերիքացնում, ահա, ասինքն ամենա ուժեղ լույսով եք դուք իմանում, տեսեք, շատ հետաքրքիր գեղեցիկ հեռախոսը, մի խոսքով սա վաճառվում է, ովքեր որ ցանկանում են գնել Instagram, Facebook, Viber, WhatsApp, WeChat բոլորը ներքևում է, Viva Selbia, Yukon բոլոր համաները ներքևում գրված են, կարող եք հաստատ կապ հաստատ մեկ նմանություններով գին չհարցնել, ահա, դե այսօր վիդեոն սա էր, հիմա անջատենք, հա, ռոմանտիկ էր, դե այսօրվ մեր վիդյոն սա էր, մնում ենք էջի հետ, հետևում ենք էջի բոլոր նորություններին և վիդյոներին, թարմացումներին, քանի որ ոնց որ արդեն նկատում եք, իմ մոտ վիդյոները պարբերաբար թարմացվում ու էտի շատ լավա, ընթացքում էլ ինքը վիդյոները ընթացքում էլ դեռ շատ շատ կշատանան,
Մնում ենք էջի հետ, հետևում ենք էջի բոլոր նորություններին, վիդեոներին, բոլոր ամեն ինչին, բոլոր խաղարկություններին, նորից վերջի անգամ եմ ասում, վաճարքիա, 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 բացի ցեպից, ովքեր որ ցանկանում են, գիտեն ինչ անեն։ Տես, տեսություն, հաջողություն, ինչ հաջորդ վիդեոն։